Պարոն Սինանյան, դեկտեմբերի 5-ի ժողովը ըստ իս մեծ նշանակություն ունեցավ, հատկապես հայ-ամերիկյան թանգարանի նախագծի հետ կապված։ Իրոք, այսօր մենք այդ գործընթացի առաջին այսպես պաշտոնական քայլը արեցինք, քանի որ միաձայն քաղաքային խորհուրդը հաստատեց կոնցեպտուալ ծրագիրը թանգարանի զարգացման եւ այն հարաբերության, որը գոյություն է ունենալու քաղաքապետարանի և թանգարանի միջև և նաև ընդունվեց այս կոնցեպտուալ քարտեզը նաև թե այդ տարածքը, որը հատկացվելու է թանգարանին, ինչպես է բաժանվելու թանգարանի և քաղաքապետարանին մնացած տարածքների միջև։ Մի մասը լինելու է զուտ թանգարանը, մեկ այլ մասը լինելու է կանաչ տարածք քաղաքի համար և հիանալի արդյունքի ինչումն է, որ չնայած նրան, որ մենք կարողանալու ենք փաստորեն Գլենդել քաղաքում աստոկնությամբ ունենալ 61,000 քառակուսի ոտք ունեցող թանգարան, բացի դրանից մենք կարողանալու ենք կրկնապատկել համարյա, թե կանաչ տարածք, այն գոյություն ունեցող կանաչ տարածք, որ այսօր կա, ուրեմն ոչ միայն չենք կորցնում տարածք, այլ ավելացնում ենք կանաչ տարածքը, այո, պարզապես օպտիմալ օգտագործման լավ ճարտարապետության շնորհիվ։ Եվ պատմական նշանակություն տալիս։ Պատմական նշանակությունը շատ մեծ է համայնքի համար, որովհետև վերջապես հայ-ամերիկյան համայնքը Գլենդել քաղաքում ունենալու է իր ներկայությունը ցույց տվող, այսինքն ներկայությունը ապացուցող, հաստատող մի ֆիզիկական այսպես կառույց։ Եվ նաև հատկանշական է Գլենդել քաղաքի համար, քանի որ այս թանգարանը անկասկած լինելու է Գլենդել քաղաքի ամենանշանակալից մշակութային կենտրոնը։